Շատ հոգնած ես անհավես, միշտ փողի կարիք ունես, շնորհավոր, դու ամուսնացած ես, և քո կինը ննջարանում հմայիչ է, բայց խոհանոցում ահաբեկիչ է. Կոմեց դղու հետ հույսեր մի կապի, ինստիտուտ չընդունվեց, ոչ մի գործ չունի, դու ունես աղջիկ մի հուրի փերի, սոց ցանցերում ընկած է գերի. Լույս աշխար եկավ երրորդ նա սպասելի, կյանքի որակն ընկավ անտանելի. Բարի գալուստ մեր ընտանիք. Ինչ է իմ համար նոր տարին? Դե նոր տարին իմ համար շատ փափուկ ու նյաշ տոն է. Ես շատ եմ սիրում այդ տոնը. Բոլորը այդ օրվա կապակցությամբ լիքը նոր մռութ նկարներ են գցում Instagram. Անցած տարի այնքան նկար էի լայքել, որ մատս մազոլ էր եղել։ Իդեպ, լիքը ծիծաղալու բաներ էլ ա տեղի ունենում։ Օրինակ, անցած նոր տարում մեր կուրսյանն այնքան էր խմել, որ հետ տվեց աղբորս վրա։ Դե դուք հասկացաք, թե որ աղբորս վրա։ Նոր տարին ինձ համար ընտանեկան տոն է։ Այդ օրը ես մեծ սիրով ընտանիքիս համար շատ համեղ ու տարատեսակ ուտեստներ եմ պատրաստում։ Ամանորյա բուտն արդեն պատրաստ է։ Խոսքով ընգա վարվեց, երևի թափեմ։ Չնայես չէ, ուրիշ բան չեմ պատրաստի, սա ավեսով կուտեն։ Ես նոր տարին շատ եմ սիրում։ Առաջինը, որ մեր մաման մեր համար համով բաներ է պատրաստում։ Երկրորդը, որ նվերներ եմ ստանում։ Երրորդը, որ տոնածառն եմ զարդարում։ Չորրորդը, որ ձյան մեջ թավալ եմ գալիս։ Հինգերորդը, որ մեր տուն հյուր է գալիս, հետո գնում է, իրենց ամանի մեջ մնացորդները ուտում եմ։ Միատել էի բան ուզում ասեի, ափսոս էլ մատ չմնաց։ Ես շատ եմ սիրում, երբ ամանորին մեր դասարանի երեխեքով գնում ենք մեր դասղեկի տուն ու ինչ կա չկա ոչնչացնում ենք։ Նույնիսկ անցած տարվա մեր տան չարազեղենը իրենց տնից եմ թաքում բերել։ Նոր տարին իր հետ բերում է զանգակների ղողանջներ, սեր, բարյություն, երջանկություն, բայց այդ նորմալ ընտանիքներում։ Իսկ մեր ընտանիքը բերում է ռուսանի պատրաստած վառած բուտ, պարտկեր, տառապանք, դժբախտություն։ Ես զզում եմ նոր տարուց։ Այս տարի նոր տարուն ձեր կուրսին նարանգալու է մեր տուն։ Հա։ Դզեց։ Ազատ ինքը ընկեր ունի։ Չդզեց։ Ես արդեն տանն եմ։ Կարակ մսես աղակ բլինջիկ սարկեք ուտեք։ Բոլոր ընտանիքները արդեն տոնածառը դրել են, բացի մեզանից։ Չկա տես բան, հենա մեր թաղի Անդոն տոնածառ չի դրել։ Որովհետև Անդոն բոմժ է ու սառնարանի կարոկի մեջ է քնում։ Դե ուրեմն անցած տարվա նման կանենք։ Ստոպ, ես էլ չեմ թողի ինձ զարդարեք։ Գնացա Լևոն։ Գնաց։ Պապ, որ տոնածառ չառնենք, բանվերները որտեղ ես դնելու։
Դեբիլ ես Մարի, պապան ինչ կապ ունի նվերների հետ, նվերները ձմեր պապին ա բերում։ Ո, երբ եք պատրաստում ես մարդուն ճշմարտությունը ասեք։ Այս ինչ սոված եմ ես։ Մենք էլ, բայց տունը բան չկա ուտելու։ Բարև Ազիզյաններ, տոնական թխվածքը բլիթներ եմ պատրաստել և ուզում եմ… Վերնաշապիկիս կոճակը ով կերավ։ Հեսա ալիկ ձյա։ Ինչ մեզ ձմեր պապիկ եք դրե դրան դիմաց։ Ես ու ալիկն ենք գնել, բյուրեղապակուցա պատրաստաց։ Ինչքան եք տվե դրան։ 100,000 դրամ։ 100,000 20,000 դրամ տա իրինց գառնիկին, կասեց ձմեր պապու շորերով կգար ինչքան պետքա կկաններ։ Կներես, բայց մեզ հոգնած ձմեր պապիկ պետք չի։ Իսկ ալիկը քեզ նոր տարվա նվերներ անում ա։ Իհարկե, իմ ալիկը շատ ռոմանտիկ ամուսին ա, նա ինձ միշտ նվերներ է անում, թե չէ գլուխը կջարդեմ։ Հալալա քեզի ռույս։ Օրինակ անցյալ տարի ինձ էլեկտրաշոկ էր նվիրել։ Ինչի համար։ Որ խելոք չպահի տոկի տամ։ Իսկ դու ինչ ես պատրաստվում գառնիկին նվիրես։ Կնվիրեմ, մեկը չի հիշում ինչ ունի։ Հավոր, չնայած ճիշտ ես ասում, վերջ-վերջո նոր տարի ա, սպասի ես առաջկեն էլ նվիրեմ։ Տենց-տենց ա, շալվարն էլ նվիրի։ Չէ, էս շալվարը թող մնա, ծնունդին կնվիրեմ։ Տեսել ես ալիկ ձյաձյան կինած դրան դիմաց խրուստալիս մեզ ձմեր պապիկ են դրել։ Հա, խանութում 100,000 դրամ ա դրած։ Դրանք փողին փող չեն ասում։ Բա ինչ են ասում։ Աչքի Սիրինա ձյաձյան ես նոր տարվա համար ավելի շատ փող ա ծախսել, քան պապան ամբողջ կյանքում մեր վրա։ Երանի Իրինա ձյաձյան մեր պապան լիներ։ Ազատ, մտքովս մի հատ կրիմինալ բան անցավ։ Ինչ։ Արի ձմեր պապիկին առևանգենք, հետո հետ վերադարձնելու համար գումար պահանջենք։ Դզեց։ Դե արի զանգիկ փող ուզենք։ Ազատ, սկզբում առևանգում են, հետո նոր փող ուզում։ Հա, ճիշտ է։ Գոնե մի 2 կոպեկ փող կաշխատենք այս տարի։ Հեսա պապան ճուլանից նոր տարվա հին իրերը կբերի, տենանք ինչ ենք անում։ Եթե մտացում եք ես նոր տարի ինձ ինչ նվիրեք, ասեմ, որ արդեն նվիրել եք։ Ինչ։ Մեջքի գրիժա։ Բաս մեկ տոնածար չունենք, բա ես ինչ չա։ Շատ լավա։ Կասեք թանգանոս տոնածարը անտեսանելի ա։ Բապ ձեր ես առնում։ Գառնիկ երեխին տոնածարը ուզում։ Ուզում ա թող սպասի միջև հունվարի 14-ը, հենց մարդիկն ես տոնածարները կշպրտեն, կգրամ կբերեմ։ Որ մեր կուրսի երեխեք կգան, ինչ եմ ասելու։ Ասա պապան մեռել ա, ես տարի առաջին տարինը տոնածար չեն դրել։ Ջան, ո՞նց ես։ Ազատ, մի խանգարի։ Դե դիշ կինո ես նայում։
ճակատագրի հեգնանք կամ բաղնիկը տանուշ։ Հիմա դրանցից ո՞ր մեկն է կինո է անում։ Երկուսն էլ։ Դի ճաննա, ոնց որ իմ անունն էլ Ազատ կամ Վարդան։ Ազատ, շատ բաց բանա տեղի ունեցել։ Մեր դրան դիմացի բյուրեղապակյա եւ 100,000 դրամանուսը մեր պապիկին գողացել է։ Դուք ոչ մի բան չեք նկատել։ Չէ, ոչ մի բան չեք նկատել։ Ահա այս նամակն էլ փակցրել էին մեր դռանը։ Եթե մեզ չտաք 25,000 դրամ, ձմեր պապիկին կստանաք անհասկանալիա ձեռագիրը։ Կտոր, կտոր։ Ինձ թվում է տենց է գրված։ Աչքիս դրանք լուրջ են տրամադրված։ Ձև չունեք, պետք է վճարեք։ Իհարկե պետք է վճարենք։ Այդքան փող ենք տվել ձմեր պապիկին։ Իսկ եթե դիմենք ոստիկանություն, չանեք տենց բան։ Ինչու՞։ Նրան դեպքերում պետք չի դիմել ոստիկանություն, որովհետև կարող է հանցագործները կատաղեն ու ձմեր պապիկին վնասեն։ Հա, ճիշտ ասում, ուղղակի մոռացել են այդ նամակի մեջ գրեն։ Լավ, այդ դեպքում կսպասենք այդ տականքների հետագա քայլերին։ Հա, հա, սպասեք, ես մի 20 րոպեից կզանգեմ։ Ինչ թվում է դες կանեմ։ Զանգելալեն։ Հետդ խոսալու բան կա։ Ես դավաճանների հետ խոսալու բան չունեմ։ Մարի, ձեր դրան դիմացեմ, դուրը բաց։ Չեմ բացելու։ Հեզ այնքան զանգը կտամ, ինչով բացես։ Գալիք նոր տարի ճնորավոր։ Քեզ նվեր եմ բերել։ Այս նվերը կտանես այն լրփին կտաս, որ հետդ պաչվում էր։ Լավ, խնդրում եմ, վերցրու։ Ես դավաճաններին երբեք չեմ ներում։ Հանգստացի աղջի։ Աղջին տատը տա։ Քեզ դորմատ բայի։ Ցավը մի օր արեն թող։ Հլը թող մարի։ Մարին չնեղացն է, Սարա։ Քեզ ոստեի կանչեց, էխ ինկալի։ Փորիտ պրեսին չխապնվե, Սարա։ Այդ մասը տենա պրես արած։ Դի ներվերի վրա արդեն ազդում ես։ Մերսի, որ իմ համար սպանեցիր Ալենին։ Ո՞նց սպանեցիր։ Ո՞նց սպանեցիր։ Մեզ հեսա կբռնեն։ Ես փախա։ Ես եմ։ Չէ, մենք չենք կարա իրան ստեղ թողենք։ Արի Մարմինը թաքցնենք։ Որտեղ։ Իմ սենյակում։ Բայց դու ինձ արգելել ես մտնեմ քո սենյակ։ Հիմա թողում եմ։ Ջան, մերսի, որ ինձ հրավիրում ես քո սենյակ։ Հիմա պետք է զանգենք փող ուզենք։ Արի։ Բայց նենց կխոսաս, որ քեզ չճանաչեն։ Միչով քո ասել ես, մտածել եմ դրա մասին։ Հո ապուշ չեմ։ Տան, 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 տարան, տան, տարան։ Տան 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 տան։ Իհարկե ապուշ չես, բայց ինձ ավելի ճիշտ կլինի։ Ալո։ Եթե դուք ուզում եք ձեր ձմեր պապիկին տեսնել ողջ եւ առողջ, 25,000 դրամ տարեք դրեք հրապարակի տոնածարի վրա։ Տոնածարի տակ, այ ապուշ։ Չէ, տոնածարի տակ, այ ապուշ։ Եղավ, անպայման։
մեր մասին ոչ մեկին չպատմեք, թե չէ մենք կդիմենք ոստիկանություն։ Ասոտ, անջատ իլիկա։ Ազատ, ես քո հետ էլ գործ չեմ բռնելու։ Ինչի՞։ Որովհետև դու հիմար ես։ Ահա, ես էլ ասեմ լուրջ բան ա եղել։ Դե ես գնացի փողը վերցնեմ։ Հենց փողը մոտս լինի կզանգեն, որ ձմեր պապիկը դնես իրանց դռան դիմաց։ Եղավ, շեֆ ջան։ Ոնց որ շնչում ա, սպասիմ երկու հատ ապտակեմ, կարող ա ուշքի գա։ Ստացվեց։ Կարող ա մի քիչ թույլ ես խփում, սպասի մի հատ էլ ես խփեմ։ Մի արա, վիլեն գժվել ես։ Դե ուրեմն արի իրար հետ փախնենք Մեքսիկա ու երջանիկ ապրենք, իմ սեր։ Ոյ, ինչ լավ ա, կենթանանում ա։ Ինչի խփեցիր գլխից, աղջի։ Լավ արեցի։ Մարի, դիս սեներա, հլը բացի դուրը։ Օգտեք իզդիկի Ռուզանը, ինձ ուզում են սպանեն։ Սուս մնալ են։ Օգտեք, խնդրում եմ։ Մի բան արա։ Մարի, բաց դուրը։ Դուրը բաց, Մարի։ Բաց դուրը։ Ես ինչ եք անում։ Հեչ, Ալենի հետ բարիշել եմ, իրար հետ ուրախ նստած ենք։ Հա, հա, ճիշտ է ասում։ Ոնց ես, աղբերս, ամաչը վախոսա, ցավը տանեմ։ Ես ուրախ, չես ազատ։ Հը, չէ, չէ, ուրախ եմ։ Դա ինչի ես սպրտնած։ Ձմեր պապիկի արձանը տարա, որ տնեմ ալիկ ձյաձյանց դրան դիմաց, պատահական ձեռը սնգավ ջարդվեց։ Ապուշես, հիմա ազտատ ոստիկանություն կդիմեն։ Ես չեմ ուզում պատընգնեմ, ես չեմ ուզում պատընգնեմ։ Եա թանգստացի։ Ես չեմ կարա սենց ապրեմ, ես կկործանվեմ, գրում եմ իրին այն ոստովանեմ, որ մենք ենք գողացել, որ ոստիկանություն չդիմի։ Մի հատ ուշքը արի, եթե մենք պես հանգիստ պայինք, ոչ ոք չի կասկացի, որ մենք ենք ձմեր պապիկի գլուխը կերել։ Ոչ մի կասկացելի մարդ չեք տեսել մեր տան շրջակայքում։ Չէ, մեր ձմեր պապիկին վերադարձրել են, բայց ամբողջությամբ ջարդ ու փշուր արած։ Ես հենց հիմա ոստիկանություն եմ դիմում։ Պետք չի, իրանք հաստատ փոշմանել են իրաց արածի համար։ Ազատը ճիշտ ասում, պետք չի ոստիկանություն դիմել, ես անձամբ կգտնեմ այդ տականքին ու հատիկ, հատիկ կհանեմ նրա եղունգները, հետո դանդաղ կքերթեմ նրա մաշկը։ Կներեք մեզ այդ մեկի կարել է։ Սաղ Լևոննա, ես ուղակի կատարող համբան եմ։ Լևոն, պսլնքոտ լակոտ, ես կեզ կը ոչ ինչացնեմ։ Եատ հանգիստ խոսա, Մորքուր ջան, վերջի վերջո աչապասերի խոյտ ես խոսում։ Ես ձեզնից նման ման չէի սպասում։ Դե իմա երեխա եք, չենք հասկացել ինչ ենք արել, ինչ եք ես ազիզորով մարդու տրամադրություն փչացնում։ Ինչ աստեղ կատարվում։ Այս քո լակոտները հերիք չի գողացել էին ձմեր պապիկին, փող էին պահանջում, հիմա ջարդ ու փշուր են արել նրան։ Լևոն, ինչ եք տենց բան արել։ Դե իմա երեխա եմ, մամ ջան, ուղեղս ջուր ա։ Ազատ, բա դու։ Իմն էլ ա ջուր, մամ ջան։ Ռուզան, ոնց եք լուծելու այս հարցը։ Հե, մի հատ հանգստացեք, ես մի բան կմտածեմ։ Աջի ջան է։ Էդի չո։
քիմիական զենք, պապային ասկինա, մաման մի տարիա չի լվացել։ Իսկ կարող ա պապայի տրուսիկներից բերես։ Չեմ կարա, էտի մի հատա ու միշտ հակնա։ Բա ինչ անենք։ Չնայած ավելի լավ որ չի արտնանում, մենակ կմնանք։ Ես իմ կողմից ամանորյան ավեր։ Ոխ, մերսի շատ։ Բա չես ուզում դու էլ ինձ նվեր անես։ Ինչ նվեր։ Արի պաչեմ։ Լսպասի։ Եսի որ գցեմ ինտերնետ, ինստագրամը կտրակի։ Ինչու ես մեզ կանչել, Ռուզաննա։ Ձեր ձմեր պապիկի արձանի փոխարեն ես ավելի մեծ արձան եմ բերել։ Ապա։ Բայց մեր ձմեր պապիկը բյուրեղապակյա էր, սա էժանակի նյութերից է պատրաստված։ Ի տարբերություն ձեր ձմեր պապիկի, այս արձանը խոսացող է։ Ուշադրություն։ Շնորհավոր, ամանոր։ Հլը մի վարկյան։ Շնորհավոր, ամանոր։ Շնորհավոր, ամանոր։ Շնորհավոր, շնորհավոր, ամանոր։ Շնորհ, այ համբալ, քչաշտես։ Bye.